Վարյուր ձեզ, հարգելի հայր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ փառք Աստծո ամեն ինչ նորմալ, աշխատանքային օր եւ ճանապարհին եմ դեպի հաջորդ իմ պայմանավորված տեղը, ընթացքում մի փոքր եթեր, ոչ հայտարարված եւ աննախադեպ, բայց երևի մի փոքր սպասված, որովհետեւ այսօր երկու ուրախալի Past կա դրանցից մեկը նաեւ որ այսօր երեխաների ինտերնացիոնալ, այսինքն համաշխարհային օրն է եւ Նիկոլ Փաշինյանի, նույն ինքը Նիկոլ Անկոտրելիի ծննդյան օրը։ Սա պատահականություն է երևի համարում, բայց սա պատահականություն չի, երեխաների օրը եւ Նիկոլ Անկոտրելիի օրը, այո, մի նույն օրվա մեջ է անգնում ու ամեն ինչը համապատասխանում է, եմ ասում, տիեզերքի ճշտ գրտությանը եւ ճշտ մարդությանը։ Սկսեմ երեխաներից, որովհետեւ երկնքի թակավորությունը երեխաներինն է։ Ցանկանում եմ բոլոր երեխաներին, մանավանդ Հայաստանի երեխաներին, որովհետեւ հայերի համար մի երկիր, միտեղ որտեղ երեխաները ավելի շատ են դժվարություններ քաշել եւ տեսել, դա երեւի Հայաստանն է ու Արցախը ինչ որ միտեղ, ցանկանում եմ երեխաներին բոլորին երջանիկ մանկություն, առանց մտածմունքների, առանց քաղաքականության, մանավանդ երեխաների առումով պայծառ մանկություն եւ ամենակարևորը պայծառ ապագա։ Ցանկանում եմ, որ փոքրիկները, երբ որ մեծանան, ապրեն մի ինչ-որ բարեկեցիկ իմ պատկերացրած Հայաստանում, այնտեղ, որտեղ ուրախություն կա, այնտեղ, որտեղ խինդը եւ ուրախությունը ավելի շատ են, քան սուկ օրերը, այնտեղ, որտեղ ուտելիքի պրոբլեմ չկա, այնտեղ, որտեղ աշխատանք կա, այնտեղ, որտեղ ուսում կա, այնտեղ, որտեղ քաղաքական հարցերը ուրի բարձր մակարդակի վրա են իրար հետ բախվում, ոչ թե պրիմիտիվ ինչ-որ հարցերում, թող որ մեր երեխաները երջանիկ լինեն։ Եվ ծնողներին կոչ եմ անում եւ հորդորում եմ, նույնիսկ պարտադրական ձևով կարող եմ ասեմ, ամեն ինչ արեք, որպեսզի ձեր երեխաները երջանիկ լինեն, երջանիկ մանկություն ունենան։ Մի ներքաշեք քաղաքական հարցերի մեջ, մի ներքաշեք սկո ինչ-որ բաների մեջ, պարտադրեք, որ երեխաները սկո ինչ-որ բաներին մասնակցեն, միջոցառումներին, ինչ-որ բաներին։ Երեխաները առավոտը պետք է զարթնեն, միջև երեկո պետք է սովորեն, խաղան, ուրախ լինեն, եւ ինչ եթե պարտադրական ինչ-որ բան կա, դա միայն եւ միայն պետք է ուսումը լինի, այլ ոչ թե ինչ-որ քաղաքական կամ թեկուզ կուլտուրայի կամ ինչ-որ հայրենասիրական, նույնիսկ ինչ-որ պարտադրանքներ, որովհետև դա երեխայի մոտ ատելություն է բերելու, ոչ թե սեր։ Երեխաներին պատկանում է երկնքի թագավորությունը, դա իմ ասածը չի, դա մեր Հիսուս Քրիստոսի ասածն է, որը այո իրականությանը իսկապես իրականություն է, եւ մենք դա պետք է լավ իմանանք ու հասկանալով հանդերձ պետք է առաջնորդվենք հենց այդ խոսքերով։ Միաժամանակ էլ սա էլ ասեմ, ժորժ ջան, երեխաների առումով կապ չունի ում երեխան է, եթե փոքրիկ է, երեխայի է, ծնողի լավ լինելը, վատ լինելը, չար լինելը, բարի լինելը կապ չունի, եղեք ինքներդ բարի, եղեք կամեցող երեխաներին։ Եթե ինչ-որ երեխայի ծնողը չար է, կամեցեք, որ այդ երեխան բարի մեծանա, կամեցեք, որ այդ երեխան երջանիկ լինի, լավ մանկություն ունենա եւ ծնողին չի նմանվի նա։ Երջանիկ երեխաները մեծանում են եւ դառնում են երջանիկ չափահասներ։ Ու կերտ շատ կարեւոր է, մեր երիտասարդները, մեր երեխաները պետք է կրթված լինեն։ Կրթությունից լավ բան չկա։ Երեխային ուզում եք նվեր տաք, մեքենա առնեք, չգիտեմ ինչ առնեք, դա էական չի, էականը կրթությունն է։ Երաշտություն, սպորտ, արվեստ, այո, շատ կարևոր է, կրթություն, ամենակարևորներն են դրանք։
այնպես արեք, որ մեր երեխաները կիրթ չափահասներ դառնան։ Բոլորից սիրում հարգում եմ, առավել ևս սիրում հարգում եմ, շատ եմ սիրում երեխաներին, որովհետև նրանք մաքուր են, ազնիվ են, երկնային թագավորությունը նրանցն է։ Ժորժան, անցնենք Նիկոլ Անկոտրելուն, որը հիմա, որ ասեմ, ված չընկալեք, Նիկոլ Անկոտրելին երեխայի հոգի ունի։ Դա իսկապես այդպես է։ Որոշները թալանչիներից, հներից ինձ ասում էին, նա մանկամիտ է, որ պատկերացնում էր, որ Հայաստանը կարող է դեմոկրատական երկիր լինի, բան ասում էին, մանկամիտ է դա։ Համաձայնը, Նիկոլը մանկամիտ է, բայց այս առումով դա վաճի, դա շատ լավ բան է։ Նա մաքուր հոգով, մաքուր մտքով, իր պատկերացումներով տեսնում է բարեկեցիկ Հայաստան, ու աշխատանք է տանում, որ դա լինի այդ բարեկեցիկ Հայաստանը։ Ու մանկամտությունը ստեղ վատ առումով, որ վերաբերվում են, դա տեղին չի։ Նիկոլ Անկոտրելի, մեր շատ սիրելի վարչապետ, հայ ժողովրդի կողմից ընդունված, որդեգրված, սենց ասեմ, պաշտպանված Նիկոլ Անկոտրելի, շնորհավոր քո ծնունդը, թող որ քո կյանքը երկար լինի, թող որ քո կյանքում ուրախություններ շատ լինեն, թող որ էլ դժվարություններ չլինեն, թող որ ցանկացած դժվարություն երբ հանդիպես, թող որ ինչ անեմ չունենաս, որ լուծումը գտնես, եւ հայ ժողովրդիս եւ Հայաստանիս ժողովրդին բարձրացնես եւ այնպես անես, որ երկիրս վարգավաճի։ Աստված քեզ օրհնի, մեծ մարդ։ Նիկոլի ճանապարհը շատ դժվար ճանապարհ է եղել, Ժորժան, միջև հիմա, իսկապես ահռելի դժվար է եղել, ու մենք տեսնում ենք դա այդ մարդու կեցվածքից, այդ սպիտակ մազերը, մարդը այս վերջի քանի տարվա մեջ այդ մարդը ծերացավ, հասկանում եք, եւ լավ առումով, եւ վատ առումով, վատ առումով այնպես, որ նայում ես, ոնց որ մի 60 տարեկան մարդ լինի, 65, բայց ինձնից մի քանի տարի է մեծ, չնայած ես էլ այդպես շատ երիտասարդ տես չունեմ, բայց 4-5 տարի առաջ Նիկոլը թռվռում էր, որ ասում է, բան, հիմա լրիվ բիձա, ծեր, մարդու կեցվածք ունի, բայց դա իմաստություն է նրան բերել։ Իսկ լավ առումը հենց դա է, որ այս 4 տարվա մեջ նա 20 տարվա, 25 տարվա փորձ ձեռք բերեց եւ իմաստություն ձեռք բերեց։ Նիկոլի ճանապարհը դժվար է եղել, Ժորժը։ Նա պայքարել է այնպիսի մի ապարատի դիմաց, այնպիսի մի թալանա սպանիչ մարդկանց դիմաց, որոնց դեմ շատերն են փորձել պայքարել ու չեն կարողացել դիմադրել։ Երբ Նիկոլը պայքարում էր, ու դա երկար տարիներ առաջ է սկսվել, ուսանող տարիներին նույնիսկ քաղաքական առումով, դրանից առաջ էլ է պայքարել, պայքարել է երեխա ժամանակ իրաց դպրոցի համար, պայքարել, այդ պայքարող տեսակն է, Անկոտրելի տեսակն է այդ մարդու մեջ։ Նիկոլը ուսանող տարիներին սկսեց պայքարել, պայքարի հետևանքով, դե ինչ էր ասում, ճշմարտություններ, չէ՞ ասում, ասենք ասում էր մի թալանեք, ես իստեղ թալանեց, ընդեղ խմբագրություն հիմնեց, թերթ, որում արդեն ասենք ընդեղ ասում էր ով ինչ անում, իսկ երբ նա դա արեց, նրան պատժեցին չարերը, հները, իսկ ինչպես դա արեցին, այն վերջի մոմենտին, որ պետք է նա ստանար իր դիպլոմը, չթույլատրեցին եւ Նիկոլին ասում սարքեցին անկիրթ, առանց դիպլոմ մարդ, պատժում էին այդ ձևով, հլը նրան թույլ ձևով են պատժել, ավելի վատ կարային անեին, սպանեին, ինվալիդ սարքեին, որովհետև շատերի հետ այդպես են տարվել, բայց Նիկոլը կիրթ մարդ էր, միշտ իր պատմությունը, որ նայում ես, YouTube-ով էլ կա, նայեք, ասենք երիտասարդ տղա է, հլը մազերը երեսի լավ չի աճել, բայց պայքարա տալի, գալիս են կոմպյուտերն են տանում, չի թողնում, կիրթ ձևով, չի ծեծել, չի ջարդել, չի դանակահարել, չի կրակել, պայքարել է, բայց կիրթ ձևով է պայքարել, ու միջև օրս դա անում։ Նիկոլը, Նիկոլ Անկոտրելին չփոխվեց, բոլորը փոխվեցին, ընդհուպ ես, դու, բոլորը, հները, նա չփոխվեց, իրա թավիշը
նոր չի սկսվել, է Թավիշը 2018-ը մինչ էր, Թավիշը սաղ կյանքով է նա արել, իսկ երբ Թավիշը եղավ, երբ հեղափոխությունը եղավ, հեղափոխությունը էին կանում մենք բոլորս, նույնիսկ են հներից կային, որ հել է հեղափոխություն էին անում, դե դրանք իրանք էլ էին արդեն հոգնել, հասկանում եք, որովհետև սենց մի հատ բան կա, Ժորջան, սա ֆիքսենք, իսկապես միտքը տալիս եմ, իմ հավատացեք, որ այսպես է, հների ժամանակ գոյություն ունեին 2-3 հատ ասիչներ, ասենք Սերժը և Քոչարյանը, հնդկական սիստեմ էր, Հնդկաստանում կա, ասում ենք կաստ սիստեմ էս հոլանդերենով, վերևից իշտման ներքև, կա իրան շեֆը, շեֆի տակ պարկած է ինչ-որ անձնավորություն, կամ մի քանի հոգի, նրանց տակ էլի մարդիկ կան պարկած, ու դենց պարկում էին միջև ներքև ամնացածր խավը, ասենք թաղամասի տգետ ինչ-որ այդ ասիշներից բանից պարկած էին ու սենց անում էին, վերևից հրամանը գալի ծեր սաղ անում էին, այսինքն գոյություն ունեին 2 հատ ասած ռուսը ցարի բոկ, իսկ մնացածը ճուտիկներ էին, ճուտ, մեկը մի քիչ մեծ ճուտ էր, քան ստե մնացածը, իսկ ես մեծությունից փոքր ցած իրար տակ շարված էին, Նիկոլի Հայաստանում երբ որ Նիկոլ եկավ, այդ սիստեմը խանգարվեց, Նիկոլ եկավ, ասաց գոյություն ունի Հայաստանի Հանրապետության քաղաքացի ու նա ասիչը, այսինքն ոչ մեկ ոչ մեկի ճուտիկը չի, իսկ նրան ում որ ընտրում է ժողովուրդը, քաղաքացիները, նա ոչ թե գալիս այնտեղ ասիչ դառնա, նա գալիս այնտեղ ծառայելու այն ժողովրդին, Նիկոլ եկավ, լեզու դրեց ժողովրդի բերանը, հասկացրեց ժողովրդին, նույնիսկ այն չնդիմությունները, որ հիմա հել է իրանց մեծ-մեծ իրանցից մեծ բաներ են անում, նույնիսկ դրանց ուժ տվեց ու հնարավորություն տվեց, ասաց այո, սա Հայաստանն աստեղ ազատությունը ամեն մարդ ունի իր կարծիքը, եւ ոչ մեկ չի կարող քեզ ինչ-որ բռնություն քովրա գործադրի, որ դու քո կարծիքը փոխես կամ ինչ-որ ուրիշ ապրելակերպ ընդունես, այո, դա Նիկոլի առածնա եւ Նիկոլի ստեղծած Հայաստանն է, ազատ, անկախ, դեմոկրատիկ ժողովրդավարական, սենց ասեմ, Հայաստան, մարդը եկավ, հեղափոխությունը արեցին, շատ բնական ձևով հեղափոխությունը եղավ, առաջնորդը քայլեց, մարդիկ քայլեցին հետևից, մարդիկ սիրեցին նրան, 18 թվականին Նիկոլին այդքան սիրող չկար, ինչքան հիմա, որտեղ դեռ չէին ճանաչում մարդուն, ինչի չէին ճանաչում, ոչ թե Նիկոլին չգիտեին դա ով է, չէ, բայց չգիտեին, որ Նիկոլը երբ որ վարչապետ դառնա, ինչ տեսակի մարդ կդառնա նա, սա է ամենակարևորը, Ժորժ ջան, ցանկացած մարդ պատմության մեջ այդպես է եղել, եզակիներն են, որ այդպես չեն եղել, ուժը եւ փողը մարդուն փոխում է, կոռումպացնում է մարդուն, այն ամենախելոք մարդուն վերում էին, դնում էին, ասենք գրագետ մարդուն դնում են ինչ-որ միտեղ կառավարիչ, մի 2 ամիս հետո խուժան է դառնում, կոռումպացվում է, բայց յուրահատուկը Նիկոլի, ամենայուրահատուկն է սա այդ մարդու տեսակի մեջ, որ ինչքան մեծացավ, նա այնքան խոնարվեց, ինչքան հզորացավ եւ մեծացավ, այդքան ավելի շատ գլուխը իջացրել ժողովրդի ու հասարակ մարդու մոտ եւ դիմաց, ու հենց դրա համար ժողովուրդը սիրում է նրան, ժողովուրդը հարգում է նրան, միարժամանակ չնդիմություն կոչված է, որը թալանի փրկությունով է զբաղված, ինչքան քայլում է, ինչքան ժողովրդի մոտ է գնում, ժողովրդի տեսադաշտում է, այդքան Նիկոլ անկոտրելու տեսլականը բարձրանում է, հասկանում եք, որովհետև Նիկոլը ոչ մի բան էլ չանի, չնդիմությունը իր շարժու ձևով Նիկոլի ազնվությունը եւ պարզությունը ցույց է տալիս, զայդա ես ես վստահ եմ ասում, Ժորժ ջան, մենք Նիկոլ անկոտրելու ուժը, մաքրությունը, ազնվությունը մենք իրանից չենք տեսնում միայն, ավելի շատ տեսնում ենք չնդիմությունից, ես որ նայում եմ այդ չնդիմության առած չարածը, առաջի բանը իմ մոտ այն չի, որ ես ինչ վատ չնդիմություն է, դա արդեն գիտենք, առաջի բանը, որ իմ մոտ գալիս է, արա ես Նիկոլ ինչքան հզոր մարդ է, որ սրանց հանեց կցես դուզ այդ ազգային ժողովից,
այսինքն կառավարությունից այդ ասիչի աթորից բացի դրանից շատ կիրթ եւ թավիշ ձևով հախներից գալիս է ա երկու օր առաջ հավաքվել էին այդ կառավարության շենքի մոտ անում էին իրենց սև գործը եւ որ միշտ են անում որ Հայաստան էին քանդում ու փաստացի դուրը ջարդեցին այդ խողովակները որ բռնում են մարդիկ աստիճանով պոկեցին հասկանու՞մ եք բառացի քանդում են երկիրը ու դա տեսնողը նայողը միան չի մտածում ես ինչ վատ մարդիկ են մտածում է երկար կյանք եւ առողջություն Նիկոլան կոտրելուն ու իմ մոտ դա այդպես է մարդ ուղակի երջանկությունը մեր կյանքում սենց է մենք հասկանում ենք այն ժամանակ երբ որ ողբերգություն է մեր հետ լինում ասում ենք այն ժամանակ ինչ լավ էր կամ ասենք ցավ ունեմ ու լավանում եմ ասում եմ ոչ լավա ցավ չունեմ ու այդ ցավը պետքա որ մենք հասկանանք թե ինչքան լավ բան ունենք ու այդ մեր ցավը մեր ազգի հիմա է չնդիմությունն է այդ ցավը այդ մեր վատ կողմը երբ որ մենք տեսնում ենք հասկանում ենք որ Նիկոլ Անկոտրելին ինչքան լավ բան է մեր ազգի համար ազնիվա չի թալանում կառավարում է երկիրը շենացնում է հասկանում եք դա շատ կարևոր է ժողովուրդ ջան ուստեղ մի հատ սենց խեղաթյուրում կա որ մի շատ չնչին փոքրամասնություն մեր ազգի մեջ, մեր ժողովրդի մեջ, սենց ասեմ, որ իրանք չնեղանան, որովհետև ասում են, բա մենք ժողովուրդ չենք, 1% մեր ազգի մեջ կա մարդ, որը չի ընդունում Նիկոլ Անկոտրելուն։ Տարբեր պատճառներ կա։ Հիմնական պատճառը այն է, որ թալանին դիմացա, չի թողում թալանեն։ Մյուս պատճառը այն է, որ ասենք, ասում են թուլ է։ Չի սպանում, չի ջարդում։ Համաձայն եմ, չի սպանում, չի ջարդում, բայց իմ համար դա ուժեղություն է, ոչ թե թուլություն։ Իսկ երրորդ մի խումբ կա, շատ փոքրիկ արդեն, մոլորյալներ։ Ուղղակի ասենք, այն տեսակն է, որ իրան ասես, արի գնանք, ասենք, 5 հատ Թուրքիայի դրոշակ վառենք, դրանով Արցախին օգուտ կտանք, կգնանք վառի։ Ասենք իրա ինտելեկտ իրան չի ներում, որ հասկանա, որ այդ դրոշակ վառելով ոչ մի բան չի փոխվում։ Հələ կարող է մի բան էլ վնասնաս։ Բայց ղեր մեծամասնությունը այդ չսիրողների Նիկոլին։ Չեն սիրում, որովհետև նա չի թողում թալանեն։ Ու Ժորժ ջան, սա ես ձեզ ասել եմ։ Չի կարող այտենց բան լինի, որ վատ մարդիկ լավ մարդուն սիրեն։ Եթե օրից մի օր վատ մարդիկ կգանք ասեն, գիտեք ինչ կա, Էդվինը շատ լավ մարդ է։ Ուրեմն ես ինչ-որ մի վատ բան ունեմ իմ մեջ, դրա համար են ինձ գովում։ Չի կարա այդպիսի բան լինի։ Իսկ Նիկոլի առումով, եթե ես ասենք, որոշ բաներ կա, որ ավելի ասենք խարիզմատիկ եմ, կարող է ինչ-որ դուրեր ասում եմ, բաց թողեք, բան Նիկոլի մոտ չկա այդպիսի բան։ Նիկոլին փորձել են ամփողովել, ամեն ինչով փորձել են ասել են, մի բան անենք, մի հատ sense դասավորենք աշկերդ փակի անցկացնենք։ Այդ մարդը կոտրվի, չի կոտրվում, հասկանում եք։ Իր իդեալների համար, որը Հայաստանի բարեկեցիկ կյանքն է Հայաստանի հայի համար, նա կյանքն էլ կտա։ Ու նա չի խափում, երբ ասում է ժողովուրդը կարա այս տանի պատի տակ գնդակ առնի, նա չի խափում։ Տղային ուղարկեց պատերազմ, կնկան ուղարկեց պատերազմ, բարի մարդիկ դա տեսան, ընկալեցին որպես զոհաբերություն, իսկ չարերը դա տեսան որպես թուլություն։ Վատ մարդը մենակ կտեսներ որպես թուլություն, թե ինչի՞ տղային ուղարկել բանակ, ինչի՞ ուղարկել գնակ առնի։ Այդ նույն տենդեսը շարունակվեց, ցանկացած հայամետ քայլ Նիկոլ Անկոտրելու ժամանակ, որը արվեց, ու դա առելի շատ, անցած 25 տարվա մեջ այդքան բան չի արվել, ինչքան Նիկոլ Անկոտրելեն այս վերջին 4 տարվա մեջ արեց։ Ցանկացած հայամետ քայլ չար հոգիները, չար դեմքերը տիպավորում են որպես թուլություն եւ հայ ազգի համար վատ։ Այ Արբանյակի օրինակը ձեզ հստակ մի հատ օրինակ։ Արմանյակը առաջի անգամ մեր հայկականը բարձացրել է տիեզերք, ինչ վատ բան ասես, որ չասեցին։ Ընդհուպ ապուշության ամենաբարձր մակարդակի արգումենտներ օգտագործեցին։ Ազգային ժողովի պատգամավոր հել է հայտարարում, ասում է Արմանյակը բարձացրել են վերև, որ ընդդիմությանը հետևեն։ Մի ուրիշ տգետ
1000 ներերություն դատագետություն է իսկապես։ Մի ուրիշ տգետ ասում է բարձացրել են, որ նորից ինչ որ կորոնավիրուսը տարածեն։ Մի ուրիշ եկավ ասեց կապիկի ծաղիկը հեսա այդ հայկական բանով են տարածելու արբանյակով։ Խելացի մարդը որ նստի մտածի, ասի մի հատ ապուշ բան մտածեմ, այդպես ապուշ բանը չի կարա մտածի։ Բայց այդ հներից նրանք մենք լսում ենք։ Չեմպիոններ մենակ այդ վատ, ասենք ցածր մակարդակի բաներ, չեմպիոն։ Բայց այդ ամենի ներքո Նիկոլան Կոտրելին չկոտրվեց եւ առաջա գնում։ 18 թվականին հեղափոխություն ամփորձ Նիկոլան Կոտրելին որպես վարչապետ ամփորձ, հա, քաղաքական դաշտում կար, բայց որպես վարչապետ, կառավարիչ ամփորձ էր, առանց կադրերի եկավ եւ սկսեց կառավարել։ 2 տարվա մեջ ահռելի գործ արեց։ Որովհետև դա ճիշտ ասած դժվար էլ չէր, եթե ազնիվ է, չի թալանում, արդեն բյուջեյում փող կա, որովհետև 16-17 թվականին տեսանք, բյուջեն թալանում էին, իսկ եթե ինչ-որ բան ասում էին, ասում էին դատարկ, փող չկա։ Իսկ մի քիչ ավել էր ասում, ասում էին գլխիդ խփում էին, ասում էին հեսա թուրքը գալիս է։ Ինչի՞ է սենց բաներ ասում։ Եկավ միջև 20 թվական, մենք տեսանք միջև պատերազմ սկսել է, ամեն ինչ լավ գնում էր, ամեն ինչ փորձեց Նիկոլա ամեն ինչ փրկել, նույնիսկ Արցախը, Քոչարյանի եւ Սերժիկի տարած դիվանագիտությունը, որը անկման եւ այդ 7 տարածքների հանձնման եւ Արցախի ընդհանրապես ոչ մի կարգավիճակ չհովանավորող կարգավիճակին էր տանում, փորձեց նա փոխել։ Փոխեց, սկսեց, փորձեց նոր սկիզբ դնել, փորձեց նոր ձևով առաջ տանել, որովհետեւ նա հասկանում էր եւ ոչ միայն նա, Սերժիկը արդեն հայտարարել էր, որ ձախողել է այդ խոսակցությունները Իխլամի հետ, միակ բանը, որ հնարավորավոր լինի, դա պատերազմն է։ Ու պատերազմը անխուսափելի էր։ Փորձեց Նիկոլը դա կանխի, եւ դա հնարավոր կլիներ, Ժորժան, եթե պատերազմի ժամանակ մեր տականքները մեզ չդավաճանեին։ Ու այդ փաստերը կամաց-կամաց արդեն ջրի երես է։ Մենք բոլորս էլ արդեն գիտենք, այնքան ես վկայություններ եմ լսել զինվորներից, հրամանատարներից, պատերազմի ժամանակ գալիս էին, ասում էին հողերը ծախած է, թողեք փախեք, պոստերը թողեք, զինվորներին խումբ-խումբ ուղարկում էին այնտեղ, որտեղ գիտեին արդեն ազերբայջանցիք նստած են, որ հետ գալու շանս չունեն, կամ մորթելու են նրանց, կամ գերի են բռնելու, արդեն դատում են դրանց, կամաց-կամաց ժամանակ է, մի փոքր պետ բոլորին դատում են եւ ոչ մի բան գաղտնիք չի մնալու, որովհետեւ մենք մի ժամանակա ընթացքում ենք ապրում, ժամանակի այդ տեղում ենք, որ ամեն ինչը գրանցվում է, համացանցը, այնտեղ մարդիկ կան, մի հոգի չի, երկու հոգի չի, որ սպանեն ճշմարտությունը, հազարավոր ներկա են եղել, հազարներով զինվորներ տեսել են պատերազմի ժամանակ ինչա կատարվում, այ դրա համար էլ հայ զինվորը գեր մեծամասնությունը Նիկոլան Կոտրելու կողքին է, որովհետև տեսել են, պատերազմում եղել են, հասկանում են ինչա կատարվում։ Կհաղթեինք մենք պատերազմում 100 միլիոնի դեմ Թուրքիա, դե Քոչվորստան, Պակիստան, վերջին հաշվով հաղթանակը որպես գրավեինք, գնայինք, հասնեինք Բաքու, Բաքու ոչ, ռեալ չեմ համարում, բայց կփոխվեր ինչ որ կարգավիճակ, միանշանակ կփոխվեր, ես վստահ եմ։ Թրամփը հերացավ մարտին, փետրվարին, մարտին այնտեղ արդեն ուժը կորցրել էր, եթե մենք միջև փետրվար դիմակայինք, շատ բաներ այլ կերպ էր լինել, Շուշին էլ կպահեինք, Հադրութն էլ կպահեինք, կարող շատ ավելի բաներ էլ պահեինք, բայց դա ձեր չէր տալի հներին։ Ոնց կարա տենց բան լինի, որ Նիկոլի օրոք ինչ-որ Շուշի պահեն, կամ Հադրութ պահեն, կամ ինչ-որ Արցախի կարգավիճակ ստանան։ Դա հասկանում եք ինչ կնշանակեր հների համար։ Տոտալ ջախջախում, վերջնական շունչը կփչեին։ Բայց ինչպես իմ ծանոթներից եւ ում հետ խոսացել եմ, բոլոր զինվորներից, հրամանատարներից լսել եմ, հենց այնտեղ չէին թաքցնում, որոշ Կարաբաղսկի կլանցիկ, ասում էին, որ ինչքան շատ զոհվենք, այդքան շուտ զոհվեն, երբ հայաստանցիք փուրը տանք, այդքան շուտ Նիկոլին կհեռացնենք, այդքան հանգիստ կհեռացնենք։ Մի խոսքով, դավաճանեցին,
եւ զինվորին եւ հայ ժողովրդին եւ ամեն ինչ ինչ հայկականը դավաճանեցին շուշին կորցրեցինք հադրութը կորցրեցինք անկոտրելին ստորագրեց մի թուղթ որով փրկեց փուրը չտվեց կարող էր փուրը տար չտվեց հազարավոր տասնյակ հազարավոր մեր զինվորներին եւ այդ նույն գիշերը որտեղ ստորագրվեց, որից հետո ստորագրվեց եւ որից հետո ժողովուրդը դուրս եկան փողոց, ժողովուրդ ասելով, իրանց բանով եմ ասում, էլի որ չասեն ինչի՞ չես ասում ժողովուրդ։ Մի 3000 հոգի, որոնք պահկվել էին անկողինների տակ, իրենց մամայի, պապայի, առյուծացած փողոց դուրս եկան ու սկսեցին ջարդել, փորձեցին սպանել եւ այլն եւ այլն։ Այդ պատմությունը գիտեք, չկրկնեմ։ Հայ ժողովուրդը իմաստուն է եւ պահեց իր անտրյալին։ Նիկոլին ժողովուրդը պահեց։ Ոչ մեկ չէր պատկերացնում։ Պուտինը չէր պատկերացնում, Ամերիկան չէր պատկերացնում, Եվրոպան չէր պատկերացնում, ընդհանրապես ոչ մեկ չէր պատկերացնում, որ պատերազմի այդ խայտառակ ավարտից հետո, որը հենց ինֆորմացիա չկար, ով ինչ էր արել, փաստագրում էին, որ Նիկոլը պարտվել է կապիտուլյան տա եւ այլն խապեց եւ այլն, որ Նիկոլին ժողովուրդը կպահի։ Եվ այո, Նիկոլին ժողովուրդը պահեց։ Ու փաստը դրանում է, Ժորժ ջան, եթե հազարած զինվոր գային, մտնային Երևան, ասեին Նիկոլը դավաճանա, պետք է գնա, ինչ Նիկոլը կարար մնար։ 10 հոգի դրանք սկի չճարեցին, որ գան Նիկոլի դեմ ինչ որ բան անեն, զինվորին ա վերաբերվում զինվորներից, կռվազներից։ Այդ դրա համար էլ չստացվի, ժողովուրդն էլ Նիկոլին պահեց։ Իսկ այս վերջի տարի ու կեսվա մեջ շատ են փորձել զինվորներին առնեն, որոշներին ստացվել է իմիջայլոց, ես փաստերով մարդիկ գիտեմ, որ հեղափոխություն են արել, մասնակցել են, գնացել կռվել են, շատ լավ տեղյակ են, որ իրանց դավաճանել են հենց հները, բայց հիմա փողով, փողի բանով առել են իրանց ու հների շարքերում են, ծախվող տեսակ, խոսում եմ ընկերոջս հետ Հայաստանում, ով մասնակցել է պատերազմին, զինվոր չի եղել, կյանքում զենք չի բռնել, բայց գնաց է կռվել ու իր անկերը ում հետ կռվել է, միասին տեսել են դավաճանությունները, միասին ամեն ինչ տեսել են, գիտեն ով արել ու հիմա այդ իր անկերը, ում հետ նա գնացել է կռվելու, անցել է հների շարքերում ու անցել է փողով, փող են տալիս։ Ու պատկերացնում եք, այդ մարդու հետ խոսում եմ, նա Եվ ասում նրա հոգին լացում էր, իր անկերը ու մարտական ում հետ կռվել են, ովքեր տեսել են դավաճանություններ, ովքեր գիտեն, որ հները իրանց եղբայրներին սպանել են տվել, հիմա գնացել է փողի համար դրանց կողը կանգնել է։ Ծախվող մարդիկ կան նույնիսկ այդ պարագաներում, բայց չծախվողն էլ չի ծախվում, Ժորժ ջան, շատ տղաներ կան, զինվորներ, որ կամավորականներ գնացել են, բայց հիմա հետ են ու շատ վատ պայմաններում են ապրում, ասենք իսկապես վատ պայմաններում են ապրում, փող չունեն, աշխատանք չունեն, բայց չեն ծախվում, հասկանում եք, այդ մարդու հոգին չեն կարող առնել, ու այդ մարդիկ գոյություն ունեն, ու ես այդ մարդկանց շատ ավելի շատ եմ սիրում հարգում, քան թե հասարակ Հայաստանի քաղաքացուն, որին ես էլի շատ սիրում հարգում եմ, բայց հենց այն տղաներին, ովքեր գնացել են, չեն մահացել, որտեղ որ մահանում ասում են հերոս է, պաշտում են, բայց կռվել է, բախտը բերել է, չի մահացել, հետ է եկել ու վատ կյանքով ապրում, չի էլ ծախվում, չի ծախվում, փող չունի, վատ կյանքով ապրում է, բայց մնացել է այդ մարդը, որը կա, շատ լավ գիտի, ովքեր են ծախել պատերազմի ժամանակ իրան, իր անկերներին եւ այլն, եւ այդ մարդը չի ծախվում։ Շատ սիրում հարգում եմ այդ մարդանց, հարգանքս մի ուրիշ մակարդակի այդ մարդանց նկատմամբ։ Ուրեմն Ժորժ ջան, պատերազմից հետո ժողովուրդը պահեց Նիկոլ Անկոտրելուն, իսկ քաղաքական առումով եւ բոլոր աշխարհին ցուցադրելու համար, որ ժողովրդական երկիրը Հայաստանը եւ Նիկոլը պատրաստ է գնա, նույնիսկ ինքը ասեց, ես գնամ պատի տակ կանգնեմ, ժողովուրդ ուզում է, թե ինձ գնդակահարել դա, ընտրություններ կազմակերպեց, ընտրությունները կազմակերպեց, դա ուզում էին նույնպես հները, որովհետև մտածում էին, գիտես ինչ կա, հիմա Ռոբերտ Քոչյանի եւ Սերժիկի փողերով եւ դաշտակների օգնությամբ կբերենք ու կկառնենք բոլոր հայ ժողովրդին եւ սիրուն մեր համար հետ կգանք, սկսենք գրփել երկիրը։ Ստացվեց, ռեսուրսները մոտ կես միլիարդ դոլար ծախսեցին
սևով։ Ոչ մի բան նրանց մոտ չստացվեց։ Ուղղակի մի բանը որ ստացվեց, որը շատ վատա գողացան իրական եւ իսկական ընդդիմության իրավունքը, Շիրինյան, Բաբաջանյան, այնտեղ նոր ուժեր կային, ովքեր ընդդիմություն պետք է լինեին, ովքեր Նիկոլ Անկոտրունն պետք է ընդդիմանային ժողովրդի համար, ու դրանց այդ ընդդիմությունը գողացան հին թալանչիները փողով եւ միջօրս օգտագործում են այդ պաշտոնները ազգային ժողովի, ոչ թե ազգային ժողովում ինչ որ բարելավում կատարելու համար հայ ժողովրդի համար, այլ անձեռնը մխելության տակ երկիրը քանդելու, ոստիկան ծեծելու, այնտեղ մի խոսքով ընտրություններից հետո լեգիտիմ Հայաստանում միջ օրս աշխատում է ապարատը եւ աշխատում է շատ լավ։ Իմիջալոց ընտրություններից առաջ Նիկոլ Անկոտրելին նույնիսկ ինքը չգիտեր, որ հաղթելու է։ Ես ձեզ վստահ եմ ձեզ ասում, նա չգիտեր։ Երբ հաղթեց, նա զարմացել էր։ Հաղթեց մեծ, ասենք 60%-ով, 60%-ով հաղթեց։ Այսինքն, մի մենակով իշխանություն կարողացավ կազմել։ Ջախջախումն էր դահաների, Քոչարյանի եւ դաշտակների եւ Սերժի։ Ընտրություններից հետո կազմավորվել է ղեկավարություն, հիմա արդեն Նիկոլ Անկոտրելի իմաստուն, մի քիչ ծերացած, կադրերը ավելի ուժեղ, թիմ ունի հիմա նա, այնտեղ Պապիկյան, այնտեղ Քերոպյան, իրա թիմն է, իրա արդեն փորձված մարդիկ են, ապացուցել են, որ վստահելի են, ապացուցել են, որ աշխատանք են տանում, ու այդ մարդը դրել է Հայաստանը սարքում է, ու դրա դեմը հները էլ չեն կարող առնել, որովհետև քաղաքական դաշտում նրանք ջախջախված են 2020 թվականից ուժեղացան, որ ընտրություններին մասնակցեն եւ 21 թվականին նրանց թաղումն էր քաղաքական եւ հիմա նրանք ուղակի քայլող մեռելներ են, զոմբիներ են, այդ որ ասում են ժեղ զոմբի, այ իրանք են դա։ Ուղակի մի գեմրոսմա գողը միշտ գորում է, որ ուրիշ մեկն է գող, այ զոմբիները իրանք են։ Իսկ հայ ժողովուրդը կա եւ մնում է նույն իմաստուն ժողովուրդը, ու նրանք դա ապացուցեցին, սա մենակ խոսքերով չի։ Հիմա տեսեք ինչ ունենք մենք եւ ինչ ունեն հները։ Մենք ունենք Հայաստան, որը առաջադիմում է, ունենք Հայաստան, որ ոչ միայն Հայաստանի առումով, աշխարհի առումով դիտվում է որպես մի հատ գեր պոտենցիալ ունեցող, ապագա ունեցող երկիր, կազմակերպում է Եվրոպայի առաջնություններ, աշխարհի առաջնություններ, աշխարհահռչակ երկիշներ են գալու, մի խոսքով աշխարհի մակարդակով երկիրը Հայաստանը արդեն, ոչ թե ինչ որ մի հատ փախած աղքատ երկիր, որը Քոչի Սերժի ժամանակ էր, Հայաստանի հետ հիմա հաշվի են նստում։ Ես Եվրոպայում եմ ապրում, ապրում եմ Հոլանդիայում, ասենք Հայաստանի մասին խոսում եք, ժողովուրդ ջան, հասկանում եք ինչ են, ոնց են վերաբերվում։ Նույնիսկ ինձ անձնականով հիմա ավելի լուրջ են վերաբերվում, քան Սերժի Քոչյանի ժամանակ, երբ Հայաստանից եմ խոսում, ակաժները սրաս լսում են։ Սա Եվրոպան հետևում է Հայաստանի օրինակին։ Ժողովրդավարության կողմից, դեմոկրատիայի եւ թավիշի կողմից, այն ասում է ոչ բռնի ղեկավարության կողմից, բոլոր աշխարհը նայում է Հայաստանին, որովհետեւ չկա աշխարհում այդպիսի երկիր։ Չկա, ուղղակի մենք համար մեկն ենք, ու դա մեծ բան է։ Ես գիտեմ, որոշ իմ ընկերներից նեղվում են, ասում են պտի ծեծի, ջարդի, ինչի է, սենց թուլ բան, բայց դա թուլություն չի, ընկերներ ջան, դա մեծ մի հատ երջանկություն է, դա իմ երազած Հայաստանն է, դա իմ երազած երկիրն է։ Ես միշտ ուզեցել եմ, որ իմ երկիրը, իմ ժողովուրդը ապրի իմ հայրենիքում, որտեղ չեն ծեծում, որտեղ չեն ջարդում, որտեղ ոստիկանը չի խոշտանգում, ոստիկանին սիրում են։ Ոնք աշխարհում այդպես երկիր գիտեք, որ ոստիկանին այդքան սիրի ժողովուրդը, ինչքան Հայաստանում։ Թալանչիների մասին չի խոսքը։ Ոստիկանին սիրում են Հայաստանում, դուք էդի պատկերացնեիք ձեր կյանքում։ Չէիք պատկերացնի, բայց դա հիմա այդպես է։ Ու այս բոլորը, ժողովուրդ ջան, շնորհիվ Նիկոլ Անկոտրելու։ Այստեղ ավելացնելու, պակասացնելու բան չկա։ Ես թիմին չեմ ցածրացնում, որովհետև Նիկոլ Անկոտրելու թիմը Նիկոլի նման լավ աշխատում է եւ ազնիվ մարդիկ են դեր մեծամասնությունը, նախարարություն, նախարարների մասին եւ նրանց թիմի մասին է խոսքը։ Բայց առանց Նիկոլ Անկոտրելու, ժողովուրդ ջան, ես ձեզ վստահեցնում եմ, այս բոլորը չէր աշխատի եւ կփլուզվեր։
ու չնդիմությունը դա շատ լավ հասկանում է։ Այդ դրա համար գոռում են առանց Նիկոլ Հայաստան, ոչ թե առանց ԿՊ Հայաստան, առանց Արարատ Միրզոյան Հայաստան, չգիտեմ ով, առանց Նիկոլ Հայաստան, որովհետև Նիկոլով Հայաստանին նրանք չեն կարա թալանեն։ Այն Հայաստանը, որտեղ Նիկոլ անկոտրելի կա, նրանց համար տեղ չկա, Դաշտակի համար տեղ չկա, Քոչարյանի համար տեղ չկա, Սերժի եւ նրա թմի համար տեղ չկա, թալանի տեղ չկա, սպանության եւ թալանի երկիր չի Հայաստանը, երբ Նիկոլ անկոտրելին է իշխում։ Իսկ երբ ասում եմ իշխում, դա ժողովուրդն է իշխում, որտեղ Նիկոլը ժողովրդի մարդն է, դուրս է եկել ժողովրդից, ծառայում է ժողովրդին եւ ժողովրդի կամքն է, դա Հայաստան հայ ժողովրդի, հայ մարդու դեմքն է։ Երբ որ ասում են Հայաստանը բարգավաճում է, սիրուն անում է, դա հայ ժողովրդի եռանդն է։ Երբ որ ասում եմ ժողովուրդ, մեծամասնության մասին է խոսքը, ոչ թե ինդիվիդուալ էսի լավ է, այն վատ է, հայ հոգու մասին եմ խոսում։ Նիկոլ Անկոտրելի, ես Աստծո շնորհակալ եմ, որ նա տվել է մեզ Նիկոլ Անկոտրելի, նորից ծնունդը նրա շնորհավոր, թող որ առողջ եւ երկար կյանք ունենանա։ Նույնը ցանկանում եմ նրա ընտանիքին, նրա կնոջը Աննային եւ որը միշտ նրա կողքին է եղել եւ կա, նրա համես երեխաներին, ովքեր իրենց իր ծնողի հետ են, որ ասում ես խաչը տարել են։ Ժորժ ջան, երեխաների համար շատ դժվար է, հասկանում եք, Աշոտի համար, Մայրամի համար, նրա մնացած երեխա, հասկանում եք, ատելության այդ մի խումբ այդ 3000 հոգին, ովքեր ատում են, ասենք սադրում են, երեխայի համար շատ դժվար է դա։ Մենք չենք խոսում շատ երեխաների մասին, Աշոտի կնգա մասին, բան Նիկոլի մասին ենք խոսում, բայց նրա ընտանիքն էլ է շատ տանջվել, ու դրանք լավ մարդիկ են, համեստ մարդիկ են, սիրում հարգում եմ ես այդ մարդկանց։ Բերեք Ժորժ ջան, սիրենք լավը, եւ եթե ատելություն կա, թող լինի չարի եւ վատի դիմաց, եւ ընդհանրապես ատելությունը ոչ թե գործի ի գործ դնենք, որ ասենք գնանք մեկին ծեծենք, չենք սիրում, վատ է, այլ հակառակը անենք։ Եթե դուք ատում եք չարությունը, եթե դուք ատում եք թալանը, արեք լավ գործեր, առավոտը հելնում եք, մտածեք ինչ լավ բան կարող եք անեք, առաջինը հենց ձեր համար, ձեր ընտանիքի համար, ընդունվեք գործի, գնացեք աշխատանքի, եթե ձեզ առաջարկում են 5000 դրամ, որ գնաք Ֆրանսիայի հրապարակում ինչ որ պարեր պարեք, ինչ որ հակաղ պետական բաներ անեք, եւ 5000 առաջարկում են, որ գործի գնաք, հասկանում եմ, գործը ավելի դժվար է, բայց գնացեք գործի, դրանով դուք կօգնեք ձեր երկրին, դրանով դուք կօգնեք ինքներդ ձեզ, ինչ որ մեկը, որ ձեզ փող է առաջարկում, ինչ որ վատ բան է անելու համար, դա ձեր թշնամին է, դա ուզում է ձեր հոգին առնի, աշխատանքը փողով առնելը պրոբլեմ չկա, բայց ձեր հոգին առնելը, մի հանդուրժեք այդ մարդկանց, ոչ թե ծեծեք, բան ասենք մերժեք դրանց։ Շնորհավորում եմ Նիկոլ Անկոտրելուն ծննդյան արթիվ, շնորհավորում եմ բոլոր բալիկներին նրանց տոնի արթիվ, եւ շնորհավորում եմ մեզ բոլորիս, որ ունենք երկիր Հայաստան, սուվերեն երկիր, որը կախում չունի ոչ Ռուսաստանից, ոչ Ամերիկայից, ոչ Եվրոպայից, եւ այդ երկիրը ունի Տեր, դա Հայաստանի քաղաքացին է, հպարտ քաղաքացին։ Ես բոլորից շատ սիրում հարգում եմ Ժորժ ջան, մնացեք բարով։